Evet, ister mi kahramanlar? Sporting kendim var. Bunlar abi şöyle bağlanıyor. Yüz var ya, var mı? Hayır, bir şey söyle. Ben sporting. Kazanı bayım. Ay var. Yer otel ya. Սա գեղարվեստական մարմնամարզությանն է, հաստերքում մետել առաստաղով, որ կարողանան պատրաստել։ Ստանդարտ է պասերքում է։ Նվազագույնը, որ պահանջում են, որ են գուրզը, գնդակը, որ նետում են, առաստաղին չէ։ Սա գեղարվեստական է լինելու։ 250 տեղանոց տրիբունայով և 2025 թվի գարնան համար արդեն միջազգային մրցաշար են ծրագրում։ Մենք հիմա այստեղից ներս մտանք, այս դահլիճում ենք գտնվում, այս տրիբունաներն են։ Այստեղ ինչ արվում է։ Սա հիմա արդեն հեծանվային մասն է։ Սա պրոֆեսիոնալ հեծանվավազք է, բարով արչապետ։ Տեսնում եք, այս դրանք գրպանիկներ են կոչվում։ Մարզումից հետո սրա շուշտը դաշտ է լինելու ճանապարհ։ Մարզումից հետո մարզիկը գալիս է, մտնում է հեծանիվով իր գրպանիկը, հեծանիվը թողնում է այստեղ, հանդերձարան հանվում է ու դուրս է գալիս։ Իսկ ներեք, սրանք բոլորը Ինչքանով է էֆեկտիվ իրավակազմակերպական առումով սենց իրար մեջ մտած շենքերը բարձր իրավակազմակերպական ձևով։ Գուցե հետագայում մտածեն ղեկավարման համակարգը, իրենց է հողակարգը, հողակապետարանը։ Էդի էստեղ ես նույն պարարտ։ Չէ, սա մեր նախկին գեղասարքի դպրոցն է, որը էստեղ բնակեցավ։ Մեր մասնավոր գործընկերների հետ անկեղծ ասած, ովքեր ուզում էին մասնակցել ինչ-որ քաղաքային մի ծրագրի, մենք առաջարկեցինք մեր նախկին գեղասարքի դպրոցը ամբողջապես վերակառուցել, քանի որ ունենք արդեն պատրաստ գեղասարքի դպրոցի սակավ վրա։ Այս դպրոցը, նախկին դպրոցը դառնում է անհատական մարզաների դպրոց, շուշայում դարձել ուղղակի հատուկ տարի սկսում ենք շինարարությունը։ Մոտավորապես 50% ֆինանսավորման իրենց կողմից է հատկացվել մասնավոր գործընկերների և մյուս 50%-ը մենք ենք ներդրում, կարող ենք հասել նաև իր ներդրումը։ Սա երբ կավարտվի, իսկ հեծանվային բլոկը, հաշինարությունը ընդհանրում։ Համասարը շատ մեծ կոմպլեքս է դառնում, ստորային, մետրոյի կայարանը, ուրիշ տրամաբանության մետրոյի կայարանը, լոգիստիկ առումով է շատ հարմար է։ Դե բնականաբար ճանապարհն է, վերջում կկառուցվի։ Բարաժեշտություն կլինի տենդերից է ճանապարհ բացել, որովհետև այս գեղարվեստական ասածն է, որ Մարոն Ավինյանը ասաց, չի լինի որում, իրենց ինքը ճանապարհ չունի։ Այս կարող դրա մեջ է փոքր ճանապարհ։ Ու շուրջը լինել է շոսը։ Ինչ վրա մարզվել է։ Հենց սա է։ Ուղղակի Ռաֆայել Հովհաննիսյանն է ժամանակի մարզը, այսօրվա աշխարհի ամենահայտնի ու գիտողական մարզիչը։ Երեք օլիմպիական չեմպիոն զույգը կետ է դա։ Այդ դռները բարոշ են, որ տեսնում եք, դրանք բոլորը գրպանիկներ են։ Բարձունից հետո կարճ չի հեծանվում, միանգամից մտնում է, հեծանվում է,
Տնօրենների մեջ էլի եւ այլն ակակամ չներ էլի ինչի երեք ախորյանում էին որ այնտեղ համայնքը որոշում ակացրել որ միացումները փոշուրացմի սպորտդպրոցներից մեկի տնօրենն ասում է եւ այլն անդրոն սպորտդպրոցը լավ վիճակում է ասում է դե իր կարծիքով սկարա ասում եմ երբա տեսեք մենք հիմա նայում ենք սպորտդպրոցներ ունենք չէ մենք սպորտդպրոցը երեխայի համար ենթադրենք 3 տեղ, 3 տնօրեն, 3 հաշվապահ, 3 տեղակալ, 3 չգիտեմ ինչ, ասում եմ պետք է օպտիմիզացիա ենթարկենք, խնայված գումարը երեխայի համար ծախսենք, որ դպրոցները այսպես իրավիճակում չեն։ Ամենայն հարգանքով, բայց կառավարման առումով ճիշտ է։ Կառավարության հետ եք դրել։ Դե ճիշտ է, որ պետք է դա դիտարկել։ Էլի եմ ասում, խոսքը նրա մասին չէ, որ տնօրենն ինչ գործ ունի մարզման բովանդակության հետ, իր խնդիրն է նա, ասենք կառավարիչը, որ ապահովի մարզիչի համար պայման եւ այլն ջուր, լույս, բարեկարգ տարածք եւ իսկ կպած են փաստորեն, սա նույն համալի։ Այո, սա մի համալի։ Մի համալի։ Այս մեկը հենց իրար հետ են կառուցում, այն էլ կկառուցվի։ Թող ընդհանուր իրավակազմակերպական ձև փորձենք դնենք, եթե չփարզվի, որ անհաղթարարը դոկումենտ չունի, չնայած ինչ պետք է ասեմ։ Նախ այդ բանի կարգավիճակի կշիռը կնկատենք, պատասխանատվությունը կներեք ասեմ, եւ ահագին հաստիկ եւ հետեւաբար նաեւ գումար կնայեն, որը կտրվի երեխաների արդեն երեխաների կամ պրոֆեսիոնալների ճիշտ հասկացա, չէ՞ որ այստեղ համ մանկական, համ մանկապատանեկան պրոֆեսիոնալ արդեն մարզիկ։ Դե մեզ մոտ ստացվել է այնպես, որ ինքնաբերաբար պրոֆեսիոնալները շարունակում են մարզվել մանկապատանեկանում, մինչև այն մեր ասած գաղափարը, որ հարսագույն վարպետության դպրոց։ Ինչքան մետալ ունենք այս օրվադրությամբ։ 360-ը։ Անցած տարի ինչքան։ 307-ով ենք սահմանել։ Շոփ։ 400-ը հասնել։ Երեք բրոնզե մեդալ մեր Գորա Սահակյանն նվաճեց աշխարհի առաջնությունում ծառայորդը։ Շատ երիտասարդ է, որ չեմպիոն էր դարձել, որ առաջին չեմպիոնը։ Անցած տարի 307-ով ավարտել։ Բացարձակ ռեկորդ։ Բացարձակ ռեկորդ։ Այս տարի 362-ս է սպայում։ Տիկին նախարարը, երբ որ ինձ ասեց, իմ մոտ մի հարց տակեց։ Մենք միշտ նույն մեթոդաբանությամբ ենք աշխատում։ Բարո աշխատ, յուրաքանչյուր մեդալի դեմը դիմաց ստորագրել ու պատասխանատու։ Ես շատ լավ, ես նշանակում եմ առնվազն ինչ որ ճաշում մենք քաղաքականության արձագանքն է, որ մենք մարզիկներին, մարզիկը գիտի, ցափանցի կա, որ ինքը չի մտածում, այ տեսնես պետի գնամ խոսամ, տեսնես ինձ ես կմտնեմ այդ, ասենք ճապանիշը հստակա, հասավ ցուցանիշը եղավ, արդեն ինքնաբերաբար ինքը ծավալ։ Ամենակարևորը, պարոն Աչատյան, առաջ շատ առաջ խնդրում էին, ավաճում էին, մեր բամիս սպասում էին, որ գումարը կլինի, չի լինի։ Հիմա այդ ամսվա մեկին հակարծ գումարը չի վստում է, մեկի երեկոյան զարգում ասում են ես մեր գումարը չէ։ Դե ճիշտ է, այդ գումարի տեղներ շատ լավ, իսկ առույցների և ուսումնամարզական հավաքների ու մրցաշարերի շատ մասնակցություն, մարզիկների, մարզիչների, բժիշկների, մեր սողների խրախուսում։ Գրաֆիկը չեմ ուշանում, գույքն է դա մեջ, Գույքը արդեն նախարարության վիդեո պլանավորը կազմում մեծ շենգավիթի սպորտ ամենամեծ սպորտից մեկն է, թե ոչ ամենամեծ։ Շենգավիթի սպորտ այսօր ունենք ծրագրին։ Այսօր չունենք ծրագրին, այլ ինքը համայնքային։ Ինքը համալիր մարզադաշտ։ Ինքը համալիր մարզադաշտ։ Դներեք բան արդեն այդ մեր բաների այս այցերի մեջ ամենաշատ է դա դու գալիս, որ ենթադրենք մի 15 տեղ են լինում ամբողջ օրը ծախսում, հետո ընթացքում տենց հարցարը ծախում, որ էլի տեղ կա, էլի տեղ կա, ասում են բա ինչի չենք լինում, ասում են դե ժամանակ չի, այդ ամենակարևորն է, հա իրոք բոլոր մարզերում տենց, նույնիսկ այն մարզում, որ աշխարհագրորեն մի քիչ խրվածությունը մեծ է եղել, 2 օր ենք անցկացրել, 30 քանի կետ ենք անել, հետո պարզվել է, որ 200 կետ, ու շատ ուրախ եմ, որ Երևանում էլ նույն իրավիճակը, այսինքն
որ լուրջ ուզենանք պատտվենք, մի 5-6 օր երևի կպատտվենք, չէ՞։ Հստաբար, բան վարչապետ։ Որտեվ ասում 24 մանկապարտեզ գնալու համար, այդքան օբյեկտ բակ եւ այլն։ Այգիները, այգիները առելի ծառա։ Քանի այ այս բանի քանի այգի։ Եթե խոշոր այգիների մասին ենք խոսում, մոտավորապես 15 Խոշորը 15, բայց փոքրերով։ Եթե բակերը հաշվենք, 200-ից ավել բակ է ասել։ Եսպանին, սպայն։ Բայց որպեսի հասկանանք, ինչ այգիների մասին է խոսքը, օղակաձև այգի, Բերգելյանի այգի, Տորկանգերի հանրակից հսկայական մի հատ նոր մեծ այգի է ներառված։ Նոր 500 ցանգվածի Սուրբ Սարգիս եկեղեցու հարակից տարածքում կասկադ են դրվում հսկայական։ Ինչ նա գետի բան, այդ դեպի հավիտ բան։ Ահա, քանակեր Սեյթունը մենք ունենք Սավետի Սարգսյան։ Ունենք Դավիթ Ամհարթի այգի, դրա այգի կառուցել են, դրա բանուսևակ հատվածում, որը եկեղեցու տարածքեր, այմանավորվել են միասին այդ այգի երկարությամբ։ Եվ այդպես շարունակ։